Ինքս ընտրել եմ ընտանիքը, ամուսինս նախասեմի մշտուդյայի պրոդյուսերն է։ Ընկեր Ռուստամյանը չի նեղացել ձեզնից։ Աստծո մատը խառն է այս գործում։ Սովորաբար բոլորին եմ ընտրում, կամ այն ինչ որ կամ։ Կցանկանայի մի քիչ ավելի շատ ուշադրություն դարձնել մշակույթին։ Հասմիկն է երգը։ Ողջույն սիրելի հետևորդներ։ Այսօրվա մեր հյուրը Մեղեդային է։ Այսօր փորձենք բացահայտել Հասմիկ Պապինյանին եւ իր անցած ճանապարհը։ Գնացինք։ Հետևորդներ, ես ավելի հարմար եմ գտնում մեր հյուրին դիմել ընկեր Պապինյանով, քանի որ ես մի քանի ամիս պարապել եմ իր մոտ եւ ձայներ եմ մշակել։ Ընկեր Պապինյան, ձեզ բոլոր Աբովյանում գիտեին որպես երգիչ, ինչպես ստացվեց, որ ծավալեցիք մանկավարժական գործունեություն։ Երևի կարելի ասել, որ աստծո մատը խառն է այս գործում, որովհետեւ չգիտես թե ինչի, երբեք չեմ մտածել դասավանդելու մասին, բայց կյանքը բերեց մի իրավիճակի, որ սկսեցի ինքս աշխատել այս գործով։ Սկզբում Աշոտ Արուստամյանի մոտ որպես վոկալի մասնագետ, հետագայում որոշեցի ինքս իմ ստուդիան ունենալ։ Իսկ ինչպես եք ընտրում ձեր սաներին։ Սովորաբար բոլորին եմ ընտրում սկզբի ժամանակ, միջը հարմարվում է։ Ձայնային տվյալները հաշվի չեք առնում։ Բնականաբար, հաշվի առնելով, իսկ մնացածը ժամանակի ընթացքում։ Կարծիքով մանկավարժին բացի երգ դասավանդելուց, վոկալային տվյալներից ուրիշ ինչ է պետք։ Սեր, միանշանակ սեր, սեր դեպի երեխան, սեր դեպի աշխատանքը։ Ասում եմ, որ մանկավարժը նաև պետք է լինի լավ հոգեբան։ Դուք այդ ամենը կարողանում եք ինչ ակնկալիքներ ունեիք նախքան սկսել վախեր, ինչ որ։ Այո, վախը բնականաբար կար։ Ինձ համար որոշ չափով հեշտ էր, որովհետև գրեթե 7 տարի աշխատել եմ ակոնգ ստուդիայում որպես վոկալի դասատու։ Այդ պատճառով իմ ստուդիան բացելիս որոշակի, այսպես, վստահություն կար, որովհետև կար փորձ, ինչ խոսք։ Բայց շատ ավելի բարդ է, երբ որ ինքդ ես լինում ղեկավար, երբ որ լինում ես եւ վոկալի մասնագետ, եւ տնորեն, շատ ավելի բարդ է, բայց կարող եմ ասել, որ դա ինն է։ Ես երջանիկ եմ իսկապես, որովհետև իմ սիրելի աշխատանքն է, իմ սիրելի սաներն են, որոնցով ես ապրում եմ իրոք։ Արևոտ
Արդյոք ընկել Ռուստամյանը չի նեղացել ձեզնից, որ դուրս եք եկել եւ բացել եք ձեր իսկ ստուդիան։ Գիտեք, կարծում եմ ոչ, որովհետեւ սա հենց առաջինը ընկեր Ռուստամյանի պատիվն է, այսպես ասեմ, որովհետեւ ես իսկապես պարտական եմ իրեն։ Ամբողջ կյանքում պարտական եմ, որովհետեւ ընկեր Ռուստամյանի շնորհիվ է, որ ես կամ այն ինչ որ կամ։ Կանանց կյանքում հաճախ գալիս են այնպիսի պահեր, որ պետք է ընտրություն կատարեք կարիերա եւ ընտանիքի միջեւ, հատկապես մեր հասարակությունում։ Կպատմեք ձեր ներքին ապրումների մասին, այդ ժամանակ ինչ էիք զգում։ Որպես այդպիսի արգելք, ճիշտն ասած, չեմ ունեցել ամուսնուս կողմից, ուղղակի այնպես է ստացվել, այնպես է դասավորվել իրավիճակը, այնպես է դասավորվել, որ ինքս ընտրել եմ ընտանիքը, բայց 5 տարի անց վերադարձել եմ աշխատանքի ու չեմ զգացել, ճիշտն ասած։ Ձեր ընտանիքը կարծեմ ստեղծագործող ընտանիք է, ամուսինը քանդակագործ նկարիչ, դուք երգչի կարիերայով, իսկ ձեր տղան ինչ է ուզում դառնալ։ Ճիշտ ասած, իմ տղան բացարձակ երգեցողության կապ չունի, ավելի շատ սիրում է նկարել այդիկի պես, իսկ ամուսինս նախասեմի մշտուդիայի պրոդյուսերն է, բոլոր հարցերով զբաղվում է հենց ինքը, եւ կարող եմ ասել, հենց նախաձեռնությունը եղել է ամուսնունս, որպեսզի ես ունենամ։ Երկը ընկել Պապինյան։ Երկը իմ կյանքն է, երկը ես եմ, իմ անձն է, Հասմիկն է երկը, այսպես ասեմ։ Կպատմեք մի փոքր ձեր հետագա պլանների մասին։ Օհ, պլանները շատ-շատ են, իհարկե կարանտինից դուրս գալուց հետո։ Ճիշտ ասած, վերջերս նկարեցինք մեր առաջին տեսահոլովակը, կարելի է այդպես համարել տեսահոլովակ, այդպիսի մտադրություններ ունեմ տեսահոլովակ։ Ես լսել եմ, շատ լավ ստացվել։ Շնորհակալ եմ։ Մրցույթ փառատոններ ունենք մոտակա ժամանակներում, երևի թե հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին։ Ունենք համերգներ ու իմ նպատակն է համերգներով հանդես գալ ծերանոցներում եւ մանկատներում։ Ու շատ լավ ունենք նպատակն է, որ իսկապես ես ուսաներս իսկապես ուզում եմ։ Հրաշալի միտք է։ Այո։ Քանի սան ունեք։ Օ, 30-ից ավելի։ Փոքրեր են կան, թե ավելի շատ գերակշռում են մեծերը։ Հիմնականում մեծեր են, ում հետ ես եմ աշխատում, փոքրերի հետ օգնական ես։ Տարածքը ձեզ բավականացնում է, շատ փոքր չէ։ Փորձում ենք հարմարվել։ Մեծ հույսեր ունեմ իմ տարածքը, անձնական սեփական տարածք ունենալու հետ կապված, առաջ աստված աշխատում ենք այդ ուղղությամբ։ Եվ մեր մշտական հարցերը Աբովյանի մասին, քանի որ դուք Աբովյանցի եք եւ ստուդիան հենց մեր քաղաքում է, ինչ կփոխեիք մեր քաղաքում։ Օհ, կային բաներ, որ կցանկանայի փոխել, թեպետ եւ մշակութային առումով, եւ մի քանի առումով իսկապես ծաղկում է ապրում մեր քաղաքը, որի համար իսկապես ուրախ եմ, որովհետեւ շատ եմ սիրում Աբովյանը, իմ մանկությունը, հիշողությունները ամեն ինչ կապված են հենց այս քաղաքի հետ, կցանկանայի մի քիչ ավելի շատ ուշադրություն դարձնային մշակույթին։ Դրա կարիքը իսկապես կա։ Ձեր սիրելի վայրը Աբովյանում ո՞րն է։ Սարալանջը, որտեղ որ ես ծնվել, մեծացել եմ։ Բոլոր հիշողությունները կապված են այնտեղ։ Այո, այո։ Եվ այն հատվածը, որտեղ ակումբ ստուդիան էր, որովհետև կարելի ասել, կյանքիս լավագույն տարիները անցել են ստուդիայի ճանապարհին, ստուդիայում։ Ընկեր Պապինյան, ինչքանով եք ձեզ համարում Աբովյանի մի մասնիկ։ Օ, կարող եմ ասել լիովին, կարող եմ ինձ մի մասնիկ համարել, որովհետև համերգների, մշակութային բոլոր ծրագրերին փոքրուց մասնակցել են, եւ կարող եմ ինձ լիիրավ անդամ համարել, ինչի ոչ։ Եվ ինքս ունենալով ստուդիա, մեծ նպատակ ունեմ Աբովյան անունը որոշ չափով ես ինքս բարձր պահեմ։ Չի եղել այնպիսի դեպք, երբ Աբովյանից բացակայել եք երկար ժամանակով։ Եղել է, ճիշտ ասած, առաջին դասարանում
փոքր ժամանակ 1 տարի Վրաստանում եմ բնակվել տատիկիս, պապիկիս մոտ, ու շատ ծանր եմ տարել, ծնողներս պատմում են, որ հիվանդացել եմ կարոտից, եւ այդ օրվանից երթվել եմ երբեք չհեռանալ։ Ինչքանով եք համամիտ մեր հաղորդաշարի անվանը, Աբովյանը մենք ենք։ Լիովին համաձայն եմ անվան հետ եւ ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր տարած ահռելի աշխատանքի համար, որն իսկապես գնահատվում է ու բավականին ճանաչում ունեք։ Շնորհակալ եմ նաեւ ձեզ։ Այո։ Գիտեք, եթե յուրաքանչյուրս փոքրիկ լոմաներ դնես քաղաքի համար, ես կարծում եմ, որ մեծ հաջողության կհասնենք։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ, հուսով եմ, որ արդեն կունենաք ձեր իսկ սեփական ստուդիան եւ ձեր սաները մեծ հաջողություններ կգրանցեն, իսկ մենք էլ ձեզ մոտ վերադառնալու նոր առիթ կունենանք։ Շնորհակալ եմ։ Իսկ ձեզ, սիրելի հետևորդներ, ուզում եմ հիշեցնել, որ այսօրվա մեր հյուրը մեղեդային Հասմիկ Պապինյանն էր, իսկ դուք շտապեք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի ոչ մի թողարկում բաց չթողնեք։ Կհանդիպենք, մնացեք առողջ։